Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուց ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի օնլայն հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, որ հնարավորություն եք տալիս ինձ, որպեսզի մենք այսօր ներկայացնենք ինչ որ կկատարվի Ֆրանսիայի մեջ և Ֆրանսիայի հայության հետ։ Պարոն Աբրահամյան, թերևս այսօր ուզում եմ զրուցենք Ֆրանսիայի օրակարգից, քանի որ գիտենք, որ ապագայում 2022 թվականի ապրիլի 10-ին և 24-ին սպասվում են նախագահական ընտրություններ երկու փուլով։ Նախագահի թեկնածուները բավականին շատ են, ունենք նաև հայամետ բավականին լավ թեկնածուներ։ Այ ինչ կասեք նրանց մասին, ինչ կարող են սպասել տեղի հայ համայնքը նախագահական ընտրություններից, ինչպես նաև կխնդրեմ անդրադառնալ, թե ինչպիսին էր Ֆրանսիայի դերը հայկական իրականության մեջ։ Հիմա անշուշտ մենք պիտի այսօր ներկայացնենք ինչ հարաբերություններ ունի Ֆրանսիա և Արևմտյան Հայաստանը, և պատմության հետ կապված, և ընդհանրապես այսօրվա վիճակի հետ կապված։ Եթե մենք անդրադառնանք Ֆրանսիայի և Արևմտյան Հայաստանի հարաբերությունները, պետք է հասկանանք, որ այդ հարաբերությունները շուտվանից են, ասենք Քիլիգիո տակավորությունից ժամանակ են, մինչև ասենք վերջին Բեռլինի տաշնակիրը և Վերսայի տաշնակիրին հետ կապված, և վերջնականապես Սևրի տաշնակիրի հետ կապված։ Այդ համար այդ հարաբերությունները պատմություն ունին և զոր են Ֆրանսիայի հետ։ Այստեղ ալկուզեմ այստադել անմիջապես, որ այո, Ֆրանսիան որպես պետություն ինքը մասնակցել է, և որպես դեմոկրատական պետություն մասնակցել է Սևրի տաշնակիրի ստորագրությունը, բայց մինչև Սևրի տաշնակիրի ստորագրությունը արդեն Ֆրանսիա որպես միացյալ ուժերու նախագահ ինքն է, որ կազմակերպել է բարձրագույն խորհրդի ուժը, որ կգտնվեր Փարիզում անժամանակ, բարձրագույն խորհրդի նախագահություն, որ արդեն բարոն Միրիգանն էր, արտաքին գործոստ նախարար, որ այդ պաշտոնը ուներ 1919-1920-ին։ Այդ համար շատ կարևոր դիրք ունեցավ Ֆրանսիա անժամանակ Հայաստանի անդրաբետություն, որ հիմնավորվել էր Արևմտյան Հայաստանի տարածքից, իր ճանաչումին մեջ և իր հետո բոլոր մասնակցությունը, ինչ որ մասնակցել է կապված, ասենք թե, Հայաստանի ճանաչման։ Նաև հավելեմ, պարոն Աբրահամյան, որ նաև Ֆրանսիան այն առաջին երկրներից մեկն էր, ով ճանաչեց Արևմտյան Հայաստանում հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը։ Ասենք թե անժամանակ ցեղասպանության բառը չի գար 1915 մայիս 24-ը Ֆրանսիա, Ռուսաստան և Գրան Բրիտանիան դատապարտեցին այդ քաղաքակրթության դեմ և մարդկության դեմ բոլոր նոր անցակործությունները։ Ինչու համար այդ նոր անցակործությունները կարևոր են, որովհետև կնշանակե, որ մինչև 1915-ը արդեն գար անցյալ անցակործությունները, ասես ամիդյան ժարդերուց ժամանակեն ի վեր Ֆրանսիա դատապարտել է այդ բոլոր անցակործությունները։ Մենք ունեցանք անժամանակ Անատոլ Ֆրանս, ունեցանք Ժորժ Կլեմոնսո, որ դատապարտեցին այդ բոլոր անցակործությունները, որ Օսմանյան կայացությունը կկազմակերպեր պետականորեն հայության անդեմ։ Այստեղ կխոսիմ Սուլտան Աբդուլհամիդի երկուսի մասին, այստեղ կխոսենք երիտուրքերի կառավարության մասին և հետո անշուշտ Մուստաֆա Քեմալի կառավարության մասին։
Պարոն նախագահ, թերևս վերադառնանք մեր առաջին հարցին։ Վստահաբար Արևմտյան Հայաստանը արդեն իսկ ունի իր ձևավորված կարծիքը նախագահական այս ընտրությունների մասով, ինչպես նաև նախագահի թեկնածուների մասով։ Այ ինչպիսի հայամետ քաղաքականություն են վարել նախկին նախագահները եւ ինչ կարող ենք սպասել նոր նախագահական ընտրություններից։ Այո, ադորաբար շատ այստեղ մենք կարնանք նշել, որ նույնիս նախագահ Շիրակի ժամանակ կազմակերպել է Ֆրանսիայի քաղաքի մեջ մեկ հատ կազմակերպությունը, որ աշխատել է, որպեսզի Ֆրանսիա նորեն ճանաչնա հայերի դեմ կատարված սեղասպանությունը։ Խնդիրը ինչպես է, այդ կազմակերպությունը, որ աշխատեցավ այդ Ֆրանսիայի կողմին ճանաչմանը ստանալու համար, աշխատեցավ ոչ որպեսի մենք որևէ ձևով մեր մահաժները դիմենք Ֆրանսիայի պետության կամ որովհետև նորենսից է, որ Ֆրանսիա պետությունը բավական պարտականություններ ունի հայության դիմաց, մանավանդ որ Ֆրանսիան է, որ ստորագրել է Անգորայի պայմանագիրը 1921-ին, փոխանցելով Կիլիգյան Մուստաֆա Քեմալին, եւ ադալ անսակորձություն մնե, որովհետեւ այն ժամանակ արդեն Կիլիգյոն ճանաչված էր հայերու կողմեն որպես անկախ պետություն, եւ մենք օգոստոսի 4-ը 1920-ին Կիլիգյո հայությունը պաշտոնապես հայտարարել է, որ անկախ պետությունն է։ Ադորամար ատամսակորձությունը, ատամսակորձությունի դիմաց Ֆրանսիա ովևէ պարտականություններ ունի հայության համար, եւ ադորամար ուզեցան Ֆրանսիայի մեջ մի ադբես գորիզմ ստեղծել, որպեսզի Ֆրանսիա ճանաչնա հայերի դեմ կատարված սեղասպանություն որպես հայկական սեղասպանություն, ասենք հաշվի առնելով, որ սեղասպանությունը որպես անցակորձություն չի կարող հայկականել, 1915-ը այդ խումբը, այդ խմբակը, որ այդ գործողությունը ըրավ, չրավ, որպեսի հայությունը ովևէ ադուցումը ստանա Ֆրանսիայի կողմեն եւ իրենց կողմեն նշված է։ Բայց որպեսի մենք ճիշտ հասկանանք, ինչպես եղավ այդ ամբողջ պրոցեդուրան, պետք է մենք հասկանանք, որ հասարակի գործողությունը Վանի գործողությունից հետո կատարվեցավ Ֆրանսիայի մեջ դատավորությունը, եւ այդ դատավորության ժամանակ չի քննարկեցինք ընդհանուր հայկական հարցի կամ Արևմտյան Հայաստանի իրավունքների մասին, քննարկեցին մինակ եւ մինակ, ասենք թե մեր տղաների գործողության մասին։ Իսկ ինչն էր պատճառը, որ չքննարկվեց Արևմտյան Հայաստանի իրավունքների մասով։ Ադորամար պատճառը այն է, որ եւ պաստապաները, եւ դատավորը ադբես ուղեցին խնդիրը եւ ներգրավեցին խնդիրը ավելի շատ անձնականի վրա, քան թե մեր ազգի իրավունքներու վրա։ Եվ այդ ձևով հաշվի առնելով, որ այդ ճանապարհով գրնային ավելի, ասենք թե ավելի շնորհքով փրկել մեր դղաները, այդ ճանապարհով կացին եւ ոչ ընդհանուր հայկական հարցը ներգրավեցին այդ դատավորության ժամանակ։ Որովհետեւ եթե այդ ժամանակ ներգրավեցինք ընդհանուր հայկական հարցը, անշուշտ ավելի խոր կմտնեինք մեր իրավունքներուն մեջ, Կիլիգյո հարցի հետ կապված, Արևմտյան Հայաստանի հետ կապված, եւ արդեն ուրիշ կարևոր դատավորություն կդառնար, որ մենք պետք ունեինք իրականության։ Հետո այդ հասարակի դղաներու դատավորության դատավորության հետո մենք գազմագերբություն մտար Բրյուսելում, հայտադի գազմագերբություն, որ աշխատել է, որպեսի Եվրոպարլամանտը ճանաչնա հայերի դեմ կատարված սեղասպանություն 1915-ից 1917-ը, մերժելով
երկրորդ կետը մեր ժերով որ Թուրքիան ոյերի պատասխանատվություն ունի at ansakol at ցեղասպանության դիմաց եւ հայությունը ոյերի հիրավունքներ չունի at այս Թուրքիայի դիմաց բանջեր ներգայացնել ապուցում ներգայացնել տարբեր ձևով ասենք թե այդպես եղավ որ ասալայի դատավորության հետո Եվրոպարլամանտի որոշում ներգրավվեց 1987-ը, որպեսզի ընդհանուր կարողանան քաղաքական օրեն փակեն հայկական հարցը եւ Արևմտյան Հայաստանի հարցը։ Այն ժամանակին ի վեր արդեն օրակարգը դարձավ Ֆրանսիայի մեջ ցեղասպանության ճանաչումի օրակարգը։ Ցեղասպանության ճանաչումի օրակարգը առանց ադուցում առանց հայության դերատարձ իր հայրենիքում իր պետականություն ան ժամանակ գերեվա եթե այդպես է գերս օրագարկմն է որբեսի հայությունը չի միավորը եւ իրեն ճիշտ մահանջները իրեն իրավունքները շնորհքով չի ներգրավեցնի Ֆրանսիայի պետության դիմաց Ածեվով չեզոքացնելով եւ գերս օրագարկ մեջ տեղերով մենք այսօր գտնվենք ադվիճակի մեջ որ Ֆրանսիայի հայությունը արդեն գշաունագե գերս օրագարկ մը որ կապված է ցեղասպանության ճշտողականության օրագարկ հիմա ցեղասպանությունը որ ցեղասպանության ճշտողականությունը անցակորձություն մնե բայց այդ օրագարկը չի փնդե եւ չի վերադարձնե մեր իրավունքները ինչպես որ ֆրանսիա ճանաչեց 1920-ին ադորամար ինչու գսեմ որ այդ օրագարկը գերս օրագարկն է որովհետեւ այդ օրագարկը մեզի կշեղվե ուրիշ խնդիրներու վրա, ասենք թե ցեղասպանության ճշտողականության խնդիրի վրա, որ իրականության դարիներ ալ պետք է, ասենք թե ոչ մի պետք է իմանալ, որ Ֆրանսիա ճանաչեց այդ բազագեզերի մեջ հայկական ցեղասպանություն 2001-ին, ասենք թե արդեն մենք խոսենք այստեղ 20 տարվա հարս մնե եւ այդ 20 տարվան օրագարկը այդպես եղավ որ մեր հայությունը մինակ եւ մինակ ցեղասպանության ճշտողականության օրագարկով շարժվեցավ առանց ներգրավելով եւ առանց թիմելով իրենց իր իսկական իրավունքները կապված Արևմտյան Հայաստանի հետ կապված ադուցումի խնդիրի հետ եւ այլն եւ այլն հիմա Այսօր այո գուկան եւ եկավ արդեն ժամանակ որ նախագահական նոր ընդրությունները դիտիկատարվեն Ֆրանսիա։ Մենք արդյոք գտնանք նշել որ նույն օրագարկի դիմաց նախագահ Մակրոնը օրենք մը հաստատեցավ դեկրետով նշելով ապրիլի 24-ը որպես հայկական ցեղասպանության պաշտոնական օր, հայկական ցեղասպանության պաշտոնական օր, որովհետև նույնիսկ չեն նշում այստեղ զոհերի իշադակի համար։ Հիմա այդպես օրենք մը ինչ կբերե մեզի։ Իրականության, որպես Արևմտյան Հայաստան, որպես ժառանգ ցեղասպանության զոհերին, at desak orenk pamachi peren mezi sente voyevetsevo fransia go portse amanki timas lav ereva yev iskabes garchovni te karogh enk asel vor da norits kegtsorakark e sente ayo yete oragark chi bashvani hayutyan iravokner atbes yes gnashem hima gerna badayer vor gers pare jish pare che bats այդ օրագարկը որ չի պաշտպանի հայության իրավունքները մեզի համար գերզ է որովհետև մեր հիմնական խնդիրը մեր իրավունքներն են
մեր հայրենիքն է, մեր pedagogությունն է եւ մեր եւ ադությունն է այդ բոլոր անսակոզությունների դիմաց, որ կդարձան մեր անտեր արևմտյան Հայաստանի դեսանգյունեն եւ նույնիսկ քիլիգիո դեսանգյունեն։ Հիմա դարիները գանցնին 20 տարի անցավ եւ բամը չի փոխվելու եւ հայությունը գնդունի, ասենք այս տեղի ամանքները այդպես կազմակերպված են այսօր, որ այդ դեսակորակը գնդունին եւ այդ ամանքները, որ կմասնակցեն անշուշտ ամանքներու ասենք գյանքը, այդպես օրակարգը գնդունին։ Իմի մենք աշխատանքներ ունենք դանելու այստեղ Ֆրանսիայի մեջ, որպեսի ավելի շատ արևմտյան Հայաստանի քաղաքացիներ ունենանք, որպեսի կարողանանք անպայման ներգրավենք Ֆրանսիա պետության դիմաց մեր պահանջները կապված եւ քիրիլիո եւ արևմտյան Հայաստանին հետ։ Անշուշտ մենք կփորձենք այդ օրակարգը փոխել եւ որպեսի փոխենք այդ օրակարգը, ինչ կնենք, մենք նամակ կխրգենք եւ պատգամավորներուն եւ սենատորներուն, որպեսի հասկանան, որ նույնիսկ Սևրի դաշնակրի բավերացումը պետք է մտնի այսօրվան Ֆրանսիայի օրակարգի մեջ, մանավանդ Արցախյան վերջին պատերազմը, որ գաբացուցե, որ Թուրքիո գոմեն եւ Ադրբեջանի գոմեն անոնք չի փոխեցին իրենց քաղաքականությունը հայության անդեմ եւ պատրաստ են շարունակելու հայության ոչնչացումը։ Պարոն Աբրահամյան, թերևս շարունակելով ձեր խոսքը, հենց Զեմուրը նաև իր այցից առաջ հայտնել էր, որ հերթական անգամ իր աջակցությունն է հայտնում հայ ազգին նրա վերապրած սարսափելի պատերազմի առիթով։ Արդյոք կարող ենք համարել, որ նաև նա իր աջակցությունն է սրանով հայտնում հայերի կատարած ցանկացած գործողությունների համար։ Այո, անշուշտ, բայց նույն ժամանակ աշվի կրնակարներ, որ Բարոն Զեմուրը Արարատ տեսնելով նշեց, որ Արարատը կգտնվի Թուրքիո մեջ։ Այդ անգյունն էլ մենք պետք է փոխենք, պետք է Ֆրանսիայի նախագահան եւ նախագահական ընտրություներու տեխնազուները աշվի արդեն, որ այսօրվան օրակարգի մեջ հայությունը նշում է, որ բաժներունի ներգրավելու աշխարհի դիմաց արևմտյան Հայաստանին հետ կապված եւ ոչ մինակ բահանջներ հայությունը գուզել, որ իրենց բոլոր իրավունքները իրականացվեն։ Եվ այստեղ ինչու Ֆրանսիան կարևոր է, որովհետեւ Ֆրանսիան, ինչպես գուցե ասի, արդեն 150 տարի վեր, ասենք նույնիսկ Կիրիգոյից ժամանակ, բայց վերջին այդ իրավանական process-ին մեջ 150 տարի վեր Ֆրանսիա մասնակցում է, կմասնակցի այդ բոլոր աշխատանքները, որ կապված են Օսմանյան քաղաքացիության հետ եւ նոր Թուրքիո հետ։ Ադորամար Ֆրանսիան իր ստորակրությունը դրավ այդ բոլոր պայմանագրերու եւ դաշնակիրներու մեջ։ Աշվի պետք է առնենք, որ Ֆրանսիա, երբ կխոսին Պարսակուն խորհրդի մասին եւ երբ կխոսին դաշնակիր ուժերու մասին, մենք կխոսինք այստեղ Ֆրանսիայի մասին, Գրան Բրիտանիայի մասին, Իտալիայի մասին, Ճապոնիայի մասին, Թուրքիո մասին, անշուշտ Ամերիկայի մասին, բայց Եվրոպայի մեջ մեկ հատ պետություն կա, որ անհրաբերություններ եւ դեմոկրատիկական պետություն մնա Ֆրանսիա է, մնացած պետությունները, օրինակ Իտալիան տակավորություններ, Գրան Բրիտանիան տակավորություններ կամ կայցություններ, Ռուսաստանն էլ կայցություններ այն ժամանակ, Թուրքիան նրկած կայցություններ այն ժամանակ, ասել մեկ հատ պետություն կա, որ դեմոկրատական պետություններ, Ֆրանսիաններ եւ ադորամար շատ կարեւոր է մենք, որ Ֆրանսիա վավերացնե Սևրի դաշնակիրը, որովհետեւ մենք կարողանանք այդ խաղության դաշնակիրը ուժ տանք, իրականություն տանք։ Նույնիսկ շատ կարևոր է իրավարար վճիրի իրականացման, ասենք էքզեկուատիվի մասին, որովհետև լավ գիտեք, որ Ամերիկան եւ Ֆրանսիա շատ մոդիկ արաբերություններ ունին, շատ
Պարիգամական եւ ընկերական հարաբերություններ ունին եւ կարողան մեր վիճակին, ասենք թե փոխել եւ նույնիսկ ադ վիճակը փոխելով Արեմեդյան Հայաստանին հետ կապված ուղղակի աստիճան ունի Արցախի վիճակի վրա։ Ասենք թե ադպես չէ, որ միակ եւ միակ պետք է կենտրոնացվենք միակ եւ միակ Արցախի դժման, որովհետեւ ընդհանրապես հայկական հարցը միացյալ մեկ հարցն է, եւ Արցախը բաժնվել Արեմեդյան Հայաստանի հարցից, ադալ ճիշտ օրագարկումը չէ, ադորամար մենք ինչ կսենք, գսենք, որ Արցախը, Արցախի անկախության օրագարկը գնշանագե աստադել Սովյետ միության օրենսդրությունը, որ իրականության ուժը չունի, սա մեկ, եւ երկրորդը մենք որպես հայ գբաժնվենք Արցախի խնդիրը, հարցը Արեմեդյան Հայաստանին, բայց մենք չենք կարող բաժնվել, որովհետև մեկը մյուսին հետ կապ ունի, այդպես չէ, որ կապ չունի։ Ադորամար նորեն գսեմ, որովհետև կկրկնեմ, որովհետև պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը 1920-ը, որ ճանաչումները ստացավ, ստացել է մեր ցեղասպանության ամսակողմությունեն, հետո ասենք թե կամ ժամանակ, եւ նույնիսկ եթե երբ կգարտանք Ամերիկայի որոշումը, երբ կճանաչնա Հայաստանի Հանրապետություն, նշված է, որ կճանաչնա Հայաստանի Հանրապետություն, որովհետեւ կատարվեցին ամսակողմությունները Խայության անդեմ, և նշում են այստեղ նույնիսկ նահանգները, որտեղ կատարվեցին ամսակողմությունները։ Ադորամար այսօր ինչ որ կկատարվի Ֆրանսիա, հայության համար շատ-շատ կարևոր է։ Հայությունը պետք է հասկանա, այս շուշ Ֆրանսիայի մեջ չի կա մի հայկական ձայնը, որ պիտի ընդրե մեկ հատ տեկնածու կամ ուրիշ տեկնածու, այդպես բան չի կա, որովհետև մեր ամակները ազատ են եւ տարբեր նույնիսկ տարբեր գուսակցություններ կան մեր ամակներուն մեջ, բայց ինչ որ կապված է հայկական հարցով, պետք է մեր ամակները այստեղ միացյալ լինեն, ասենք թե մենք չի սխալվենք, երբ մենք խոսենք, որ Արցախի հարցը չի պետք է անջատվի Արեմեդյան Հայաստանին, մենք լավ գիտենք ինչի մասին խոսենք։ Հիմա անշուշտ Ֆրանսիան գործը եւ սենատորները այստեղ եւ պատգամավորները հաստատեցին, որ չէ, նույն մինակ եւ մինակ կուզեն Արցախի հարցով մեջտեղ կան եւ Արցախի անկախության հարցով մեջտեղ կան։ Իրականության Արցախի անկախության այդպես նշված չէ, պետք է հասկանանք, որ նշված է Արցախի ճանաչման հարցով։ Հիմա ինչպես կճանաչի, որ ինչպես ինչ ստատուսով կճանաչվի Արցախը, ամիջապես նշված չէ։ Եվ որոշումները շնորհքով կգարտանք, հայերը շատ անգամ կխոսին անկախության մասին, բայց սենատորները եւ պատգամավորները անոնք նշում են այստեղ Արցախի ճանաչմանի մասին, ինչպես կճանաչնա Արցախը, սա արդեն ուրիշ խնդիր է։ Միթե այս անորոշությունը վտանգավոր չէ, պարոն Աբրահամյան։ Անշուշտ առաջին, որովհետև չենք կարող ինչ որ մի բան սпасել, այսինքն մեզ համար անորոշ է, ինչ կլինի հետո, այսինքն եթե հանկարծ Ֆրանսիայի շահը, ազգային շահը չհամընկնի եւ նա կարող է այլ ձև ընդունել արդեն բանաձևը։ Երկու պալատները ընդունեցին մի որոշում, որ պեսի կառավարությունը ճանաչնա Արցախը։ Կառավարությունը մերժեց, ասելով, որ չզոր կմնա։ Բայց նորեն երկու պալատները կշարունակեն այդ քաղաքականության, որ պետք է Արցախը ճանաչի։ Արցախը ճանաչման ինչպես նշված չէ, մենք ինչի մասին կխոսենք, որպես ինչ պետք է ճանաչնան Արցախը։
Բայց շրջասնել Արեմեդյան Հայաստանի պետականորեն ճանաչմանը և Սևրի տաշնագրի վավերացումը շրջասնել, որպեսզի էրտանք Արցախի ճանաչմանի օրակարգում, առանց հասկանալ մենք ուր կերտանք, շուտ շատ վտանգ կգա, ասել է ինչ է վտանգը, փակել մեր ամբողջ իրավանական փաթեթը մեկ անգամ է, և մենակ կենտրոնացվենք Արցախի ճանաչմանի վրա, նույն ժամանակ, նայեցեք, նույն պրոցեսն է ցեղասպանության ճանաչմանի վրա, ինչու նույն պրոցեսն է, ասենք թե մենք հայությունի մեկ մասը, ասենք թե գաղված է ցեղասպանության ճանաչմանի վրա, և պետք է Թուրքիով որպես անսակողություն ճանաչի ցեղասպանությունը, աշվի առնելով իրականության, որ ադամանքները բաստացիորեն երբեք չդիմեցին Թուրքիա, որպեսզի ճանաչի ցեղասպանություն գրավոր ձևով. Ասենք թե վաղը միսօր, որ դատարան կմտնենք, եթե դատավորը հարց կուտա, ասելով, երբ դիմեցիք Թուրքիա, որպեսզի ճանաչի ցեղասպանությունը, ոչ մեկը չի կրնաբացուցել, բացի մենք, որ մենք 2011-ին, ապրիլ 24-ին, ուղղակի դիմեցինք Թուրքիոյ նախագահին, որպեսզի ճանաչի ադամսակորզություն, որ կատարվեցավ մեր ժողովրդի անդեմ։ Հասկացանք հիմա ցեղասպանության ճանաչմանը, հայրու դարի, երկու հայրու դարի, հասկացանք, և այդ ճանաչմանը գաղված է Թուրքիո վրա, ասենք թե Թուրքիոն որպես անցակորդություն կարող է ճանաչնա, կարող է չի ճանաչնա։ Հիմա նույն պրոցեսին վրա ենք հիմա Ֆրանսիայի կառավարության դիմաց, Սենատ երկու պալատները դիմեցին կառավարություն, որ ճանաչնա Արցախը, բայց որպես ինչպես չենք գիտեր, և անշուշտ կառավարություն կսե չեզոք կմնանք։ Իմի գասկնակ փագուղի օրակարգներն են, որ 10 տարի, 20 տարի, 50 տարի, 100 տարի մենք կգնանք այդպես դիմանանք, աշխատենք որևէ ճանաչմանի վրա, մոռանալով անշուշտ մոռանալով Արևմտյան Հայաստանը և Կիլիկիան։ Պարոն Աբրահամյան, բավականին խորը և հանգամանալից վերլուծեցիք ֆրանսիական օրակարգը, նաև հանդրադառնալով նախագահական ընտրություններին, քաղաքական իրավիճակին։ Այս պարագայում Արևմտյան Հայաստանը ինչ աշխատանքներ ունի տանելու և ապագայում ինչ պլաններ ունեք։ Արևմտյան Հայաստանը աշխատանքներ ունի տանելու, ներկայացնելու համար այդ բոլոր տեկնազուներուն մեր իսկական իրավանական պատետը, որպեսզի անոնք ճիշտ հասկանան, որ չենք մեր իրավունքները չենք զիջելու։ Շատ անգամ, նայեցեք, Թուրքիան նալ պարտվեցավ առաջին պատերազմի ժամանակ, բայց վերջի վերջո աջողվեցավ նոր պետականությունը ստեղծել, ադոր համար կսեմ, ինչքան որ մենք ալ դժվարություններ ունեցանք և ունենք մեր հայրենիքը շոնորքով պաշտպանելու համար, ընդհանրապես մենք չի պետք է զիջենք մեր բոլոր իրավունքներուն։ Չի պետք է զիջենք մեր իրավունքները, ասենք թե Արևմտյան Հայաստանի ճանաչումը, իրավանական փաթեթը, պատմությունը, անցյալը և ներկան իրավունք չունենք զիջելու։ Մենք պետք է միշտ ռեալ պոլիտիկին մեջ, ասենք թե իրական քաղաքականության մեջ ներկայացնել մեր իրավունքները, որպեսզի այդ տեկնածուները աշվի առնեն հայության թիրքը և հայության իրավունքները։ Հայությունը կներկայացնե այսօր այդպես թվել կդարձեն 600,000 քաղաքացի Ֆրանսիայի մեջ, որ այդ 600,000 մեծ մասը իրականության իրավունք ունին մասնակցել ընտրությունները։
Ադորաբար բավական կարևոր թիվ մնե եւ at TV թիմած պետք է հայությունը ճիշտ բռնե, ճիշտ հասկանա ինչ իրավունքներ ունի եւ ինչ պետք է պաշտպանե, որբեսի Հայաստանի ապագան, իսկական Հայաստան, եւ ես կխոսեմ Հայաստանի ամբողջականության մասին, պաշտպանված լինա անցակորս պետություններու դիմաց։ Պարոն Աբրահամյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, ինչ կոչ կհղեք Ֆրանսիայում ապրող հայերին ընտրությունների նախվեին արդեն։ Ամբողջ Ֆրանսիայի հայությունը չի պետք է զիջե իրենց իրավունքներուն։ Ասենք թե ուշադիր եւ ուշադրություն պետք է ունեն գերզ օրագարտները, որովհետեւ այդ գերզ օրագարտները փագուի ճանապարհը կդանին մեզի, եւ մենք այդպես կգործվենք դարիներ, տասնյակ դարիներ կգործվենք, ադոր համար վերադառնանք մեր հիմնական եւ իսկական իրավունքներու պատետի հիմքերու վրա, եւ այդպես բոլորս միասին աշխատենք, որպեսի Ֆրանսիայի նախագահական ընդրություններ ու տեխնատուները անոնք հասկանան մեր ընդհանուր բաժները ինչ են։ Պարոն Աբրամյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։